Այսինքն Օջարյան վարչապետի հետ հանդիպում ունեցել եք Բրյուսելյան իր հանդիպումից հետո ինչ է ձեզ փոխանցել եւ խաղաղության պայմանագրի ստորագրում ինչ հանդիպել մենք քննարկել ենք այսօրվա մեր ամենագային իրավիճակը բնականաբար քաղաքական իշխանության եւ պարլամենտական մեր քաղաքական խմբի մոտ հարցեր են եղել վարչապետի կիսվել են հիմա այդ հարցերի հետ կապված բնականաբար շատ հարցերի պատասխաններ ստացել ենք վարչապետից, շատ լավ գոնե ինքս ես պատկերացնում եմ ամենատանգային մեր միջավայրը, դրա հետ կապված ռիսկերը, որոնք միշտ ուղեկցվել են մեր ամբողջ պատմության ընթացքում, եւ իբան պետք է գիտակցենք, որ երբ որ մենք ձեռք ենք բերել մեր անկախությունը, հետագայում կորցրել ենք անկախությունը, բայց դարձել ենք կիսաանկախ նյութական կառույցի մեջ, զարգացել ենք այդ կառույցի շրջանակներում, հետո ձեռք ենք բերել նորից անկախություն, մեր տարածքը միշտ եղել է շահարկման եւ այլ շահերի ցանկությունների կիզակետում եւ մենք այսօր բացառիկ մեր տրված հնարավորությունը տասնյակ տարիներից տրված հնարավորությունը կորցնելու իրավունք չունենք որնա դա արցախում պետք է արցախցին ապրի դա պետք է անվտանգ ապրի այդ հաջողությունը փոխանցելը անհաջողության կգա մի օր պատմական մի ժամանակահատված որտեղ մենք խելքի կգանք եւ մեր անհաջողությունից դասեր քաղելով նորից կարձանագրենք հաջողություններ, բայց հաջողությունը միայն ռազմական հաջողություններով չի կարող լինի։ Խաղաղության պայմանագրի հետ կապված կարող եք ասել ժամկետներ, օրինակ վարչապետը նշել է կամ ինչքանով իրատեսական է, ինչ փուլում է գործում։ Հաջողությամբ աշխատում են, հանդիպումներ են տեղի ունենում եւ ամեն հանդիպում բանակցային գործընթաց է այնպիսին, որ միշտ խապկանք աղել, որ խաղաղությանը մենք մոտ ենք կամ Արցախի հարցը միշտ մոտ է, բայց դա այդպես չի եղել, որովհետեւ բանակցային գործընթացը պետքա հաստատել են իրողությունը, որ այդ պահին տվյալ պետությունները կարողացել են իրենց երկրում կայունացնել։ Ես կարծում եմ, որպեսզի մենք խաղաղության օրակարգի հասնենք, նախ մեր երկրում պետք է հասնել կատարյալ համերաշխություն։ Իսկ Ադրբեջանը Լսի, ես Ալիևին կտաս, երբ որ կունենաս այդ հարցերը։ Մեր երկրում, որպեսզի մենք մեր ժողովուրդը կարողանա արձանագրի կայուն վիճակ, նա պետք է կատարյալ համերաշխության միջավայր ստեղծի։ Խարդավանքները քաղաքական խարտավանքները պետք է դրվի մի կողմ, եթե վերաբերում է խոսքը պետականությանը եւ պետականության հիմքերի ամրապնդմանը։ Դրա մեջ շատ կարեւոր է ինչ ոնց ենք պատկերացնում մեր զինված ուժերի ապագան։ Ոնց ենք պատկերացնում դրա մեջ մեր յուրաքանչյուրիս մասնակցությունը։ Ինչքանով անկեղծ ենք դրա մեջ։ Խաղաղության պայմանագիրը ես պատկերացնում եմ առաջին հերթին գդառնա իրողություն, եթե մենք հավատանք դրան եւ հավատալու հանդերս պատրաստ լինենք յուրաքանչյուրս դրան մասնակից դառնանք։ Իշխանությունը մեծ անելիք ունի այդ օրակարգը դարձնել յուրաքանչյուրինը, բայց դրա հետ մեկտեղ նաև պետք է հասկանանք, որ մեր դժբախտություններից պետք է շահառուներ չլինեն։ Այսինքն թեկուզ իրենք չարտահայտվելով, բայց հոգոխորքում ասեն, ինչ լավ կլինի, այս իշխանությունները չհաջողեն, մի քիչ էլ հող կորցնեն, մի հատ էլ Զանգեզուրը կորցնենք, բայց այս իշխանությունների քթից բերենք, չէ։ Այդ այդ օրակարգը պետք է մերժվի յուրաքանչյուրիս։ Ընդ որում մերժված է Հայաստանում 18 թվի հեղափոխությունը, հենց այդ մերժման հաստատումներ։ Պարոն Քոչյան, ժամկետներ նշվում են, թեկուզ շատ այսպես նախ մենք պատկերացնում ենք այդ խաղաղության օրակարգի մեջ մեր շահերի ամրապնդումը, մեր սահմանների դեմարկացիայի, դելիմիտացիայի խնդիրները, դրանք բարդ process-ներ են։ Որտեղից ենք սկսում, ուր են գնում, չէ։ Երբ որ ասում են, «Հայ, հայ, հեսա Կազանյան պայմանագրով հարցելություն», այդպես չէ, չէ՞։ Որտեղ հակառակորդը շատ լավ գիտի ժամանակ ձգելու էֆեկտը որտեղ է։ Մենք հիմա մենք ինքներս ենք հայտնվել այն վիճակում, որտեղ ժամանակ ձգելու շանս մենք չունենք։ Մենք օր առաջ ուզում ենք, որպեսզի այնպեսի միջավայր ստեղծենք, որ այս ռեֆորմները, որը պարտադրված, մենք պետք է վաղուց առաջ լինենք, խոսքը զինված ուժերը, մեր ամենատանգային տիրույթի։ Օրինակ այս զենքի մասին օրենքը։ Շահիկ ջան, դու երբ որ ՀՄԿ-ից գնացել ես, դու քիչ փոխվել ես, ամբերի, շտապում ես։ Դու հիմա ֆակտորում ես, հասկանում ես, նարեկը չկա, դու ես հիմա բոլորին խանգարում։ Կատակեմ անում, ուշադիր լսի։ Խաղաղության պայմանագիր ստորագրելու համար հայկական կողմը նախապայմաններ ունի, թե չունի։ Օրինակ գերիների վերադարձը, զինվեր սահմանների ադրբեջանական անընդհատ դա կա, բայց դիմացինն էլ գիտի, որ դա լավ խաղակարտ է, մեր երկիրը լարվածության մեջ պահելու։ Եվ շատ լավ գիտի, որ այդ խաղակարտը շատերի համար, այստեղ քաղաքական դաշտի հիմնական խաղացողների շատերի համար շատ պետք է, որպեսզի ասի, «Վայ, ես ինչ վատ իշխանություններ են, չեն կարում լուծեն, ես ինքս գերիներով զբաղվել եմ շատ անհիջելի ժամանակից, երբ որ շատ երիտասարդ եմ, հիմա էլ շատ չեմ ծերացել, չէ՞, բայց ամեն դեպքում այդ խնդիրը պետք է համբերատար գնաս, միլիմետր միլիմետր համբերությամբ։ Տեսեք, ծնողները այնուամենայնիվ գիտակցեցին, որ
շահարկման մեջ չի դրա լուսումը։ Դրա լուսումը անպայման լինելու է Տեր Աստված, որպեսզի նրանք իրենց առողջությունը հնարավորինս ի վիճակի լինենք, մենք էպիսի պահանջներով միջազգային կառույցների թե մեր կողմից էպիսի շեշտադրումները ճիշտ օգտագործենք, որպեսզի գոնե նրանց առողջական խնդիրները չվնասվի հենց այդ Ադրբեջանը պնդում է իր 5 սկզբունքները, որին ավելի վաղ հայկական կողմն ասել էր, որ որոշակի վերապահումներով կողմ են։ Դրա մեջ մտնում է նաև Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչումը։ Ինչ, դա չի ճանաչվել։ Անի, սա նշանակում է, որ դուք տեսնում եք Արցախը Ադրբեջանի կազմում։ Ուրեմն ոնց ես պատկերացնում, ես ինչ որ բան տեսնեմ։ Ես ասում եմ, մենք ընդունել ենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը եւ դա հաստատված է մեր երկկողմ պայմանագրով դեռ 90-ականներին, դա խնդիր չի։ Հիմա Արցախը դա երբ որ սկսվեց Արցախյան շարժումը, այնտեղ մենք մի քանի փուլերով ենք անցել։ Հիմա հարցը, մենք այդ փուլերի մեջ շրջադարձերը ճիշտ ենք անում, թե չէ, կապված է քաղաքական իշխանությունների եւ մեր պատկերացումները նման խնդիրների միջազգային իրավունքի տեսանկյունից ոնց են լուծվում։ Վերջերս նայեցի Վանո Սիրադեղյանի վերջին հարցազրույցներից մեկ հենց այդ հարցով, ես ասեմ, Բանոյի ինտուիցիան եւ գնահատականները չեն փոխվել եւ ինքը նույն Արցախի հարցի լուծման վերաբերյալ շատ ավելի պրագմատիկ են, քանց այդ ընթացքի մեջ մենք անթա ժամանակ ձգելով եկանք ասենք միտեղ, որտեղ է ժամանակ ալևս դուչուներ, որտեղ հակառակորդը ուժեղանում էր անթադ։ Տնտեսության, սպառազինության, վերջերս մի քանի ամիս առաջ, երբ որ ես կարծացի Մոսադի նախկին ղեկավարի հարցազրույցը, հենց նայ ասում եմ, մենք եւ Թուրքիան, այսինքն Իսրայելը եւ Թուրքիան, ինչպես են կառուցել ադրբեջանական այն բանակը, որը 44 օրյա պատերազմում կիրառման մեջ արձանագրեց հաջողություններ։ Մենք այս ընթացքում, մեր պատերազմի ընթացքում չունեցանք չէ՞ այդ միջազգային աջակցությունը։ Հիմա տեսեք, Ուկրաինա, Ռուսաստան, ինչպիսի մեծ աջակցություն է գնում, բայց այստեղ գահերի խաղն է սկսվել։ Դուք այդ սերիալները հասած նայել եք մի վարքյան։ Գահերի խաղը, երբ որ սկսվել է, մենք պետք է կարողանանք մեր, որ ասում եմ, համերաշխությունը ամենակարևոր ատրիբուտն է մեր համար լինելու այդ խաղի մեջ, մեզ պահպանելու, նաև հեռանկարը ֆիքսելու, թե ապագայում մենք միասնաբար ոնց պետք է կայացնենք որոշումներ, որը վերաբերվելու անվտանգային դրույթին։ Ռուսական ուղղությունը նորից ցանկանում բանակ վերազինել, այնինչ տեսանք, որ ՆԱՏՕ-ական բանակը հիմա ավելի առաջադիմական, իսկ ռուսական բանակը Ուկրաինայում անաչում։ Դուք հիմա այնպեսի հարց եք տալի, ինձ մեղադրում են կամ մեզ մեղադրում են, ռուսական մոդել, ոչ ռուսական մոդել, ինձ սպառազինություն, ասեմ ձեզ, դուք ոնց եք տեսնում, կա հնարավորություն եւ այդ հնարավորությունը ցանկացած իշխանություն որ լիներ, թեկուզ Սերսակսյանը չեր օգտագործի, եթե հնար հնարավորություն, այլ սպառազինություն, այլ միջավայրից ձեռք բերելու համար երկեք ունենար։ Բայց հիմա եկեք սպառազինության մասին չխոսենք։ Ես մի փոքր օրինակ բերեմ 90-ականներին։ Մենք ստացել ենք նույն ժառանգությունը, ինչ որ սովետական միության ժամանակ կար։ Մենք ստացել ենք 7-րդ բանակը իր կառույցներով, իր սպառազինությամբ, Ադրբեջանը 4-րդ բանակը, որը մի քիչ ավելի շատ սպառազինությամբ էր օժտված, բայց կյանքը մեզ ստիպեց, որպեսզի մենք սովետական մոդելի չշեղվենք։ Բոլորը սովետական դպրոցի զինվորականներ էին, գեներալներ էին, գնդապետներ էին, բայց կյանքը ստիպեց, որ մենք անցնենք ՆԱՏՕ-ական մոդելին, այն ինչ որ հիմա Ռուսաստանը ստիպած անցնել է, ո՞ն է դա։ Դիվիզիաների ստատիկ այդ կայուն վիճակից մենք անցանք ինքնուրույն գումարտակների, որտեղ ջոկատները արդեն պետքա դառնային ռազմական միավորներ, Վաշտի Մակարդակ, գումարտակ, հետո բրիգադաներ ինքնուրույն, այսինքն ավտոմատ կառավարող օղակներ, որոնց հեշտ էր կառավարել, տեղաշարժել եւ այլն, կորպուսներ։ Հետո չգիտես ինչի, մեկ էլ հանկարծ ինչ որ բայ, մենք որոշեցինք, էս է, նստենք մեր տեղը, զորքերը դնենք, նույնիսկ պատերազմի ժամանակ, միշտ ամսի 26-ը, ես ասեմ, մի գաղտնիք եմ բացում, որոշում չի եղել զորանոցային վիճակից դուրս բերելու։